Մենք ցանկանում ենք, որպեսզի աշխատակիցը գա աշխատանքի եւ զգա, որ աշխատում է կայուն, կարգավորված եւ հարգալից միջավայրում։ Մեզ համար աշխատակցի փորձառությունը շատ կարեւոր է, որովհետեւ լավ արդյունքի միայն պահանջելով չես հասնի։ Պետք է նաեւ ճիշտ միջավայր ստեղծել դրա համար։ Դա նշանակում է, որ աշխատանքային միջավայրում կարեւոր են համարվում թե կառուցվածքը, թե աջակցությունը, թե առօրյա հարմարավետությունը։ Կարևոր է մթնոլորտը, ապահովության զգացումը, մարդկանց նկատմամբ վերաբերմունքը։ Բայց սա նաև մեկ այլ կարևոր կողմ ունի։ Մեր թիմակիցները համարվում են եւ ամերիկյան, եւ հայկական ընկերությունների աշխատակիցներ։ Մեզ համար բենեֆիտները պարզապես արտաքինից գրավիչ երևալու համար չեն, դրանք ընկերության վերաբերմունքի շարունակությունն են մարդկանց հանդեպ։ Երբ աշխատակիցը զգում է, որ իրեն գնահատում են, աջակցում են եւ հարգանքով են վերաբերվում, ինքը շատ ավելի հեշտ է աճում, ավելի մեծ վստահությամբ է աշխատում եւ ավելի երկար ճանապարհ է տեսնում իր համար այդ ընկերության ներսում։ Իսկ երբ դրան գումարվում են պաշտոնական գրանցումը, մասնագիտական աճի ուժեղ հնարավորությունները եւ բարձր ագրեսիվ կոմիսիոն համակարգը, աշխատողի համար սա արդեն դառնում է շատ ավելի լուրջ եւ երկարաժամկետ հեռանկար։